Да както бъде, не е сега майянката, мер би бъдем стъх. Ռիտա Մովսիսյանը վաղ առավոտյան կովերի կիթնարելու արդեն պատրաստվում է կաթ մշակել։ Գյուղերում պանիր պատրաստելը առօրյա գործերի մի մասն է կազմում։ Խանութից պանիր գնելու փոխարեն գյուղի բնակիչներն օգտագործում են սեփական ձեռքերով պատրաստած պանիրը։ Ասում է, կաթը հիմնականում վաճառում են, բայց այսօրվանը պանիր են պատրաստելու։ Պարբերաբար երբորվա կաթը շատ է լինում, տան համար պանիր, կարակ կամ թթվասեր է պատրաստում։ Ծանր գործ չէ, բայց պետք է ամեն ինչ այնպես կազմակերպել, որ լավ ստացվի, ուտողները գող մնան, դե ինքն արդեն հմուտ է գործում։ Հա, այս մի քիչ տաքանում է, լցնում են, խառնում, ու ինքը մելում է, էլի րոպեների ընթացքում։ Մինչև կաթի տաքանալը տիկին Ռիտայի ամուսինն է, Էդիկ Մայլյանը բակն է կարգի բերում, թափված փոշին հավաքում, պանիրը դրսում է պատրաստվելու։ Այս ֆորմեն է, էլ էս շիճուկը հանելու ենք, լցնենք ֆորմեն ու պանիրը պատրաստ։ Ռիտա Մովսիսյանն ասում է, ամուսինը բոլոր գործերում անպայման օգնության է հասնում։ Գյուղական ծանր գործերն է նրա վրա, այնինչ ավելի մեծ պատասխանատվություն է պահանջում, տան կնոջն է վստահված։ Դե բա կոֆե չեք խմի մի հատ։ Կխմենք։ Դեպի։ Էդիկ Մայլյանն ու Ռիտա Մովսիսյանը Պրիվոլնոյե գյուղում ապրում են արդեն 38 տարի, երկու զավակ ունեն, աղջկան ամուսնացրել են արդեն 3 թոռ ունեն, ասում են հերթվորդունն է, բայց հարսնացու չկա։ Մեր աղջիկ ճարեք դենց, հարձազորը չի կարեք, երեք աղջիկ։ Հետո հիշեցին իրենց ամուսնությունը, նույն թաղամասում են մեծացել, ճանաչել միմյանց, մի օր էլ որոշել, որ պետք է ամուսնանան, չեն փոշմանել։ Ոնց է լինում։ Նույն հա դպրոցն ենք գնացել, նույն գյուղում ենք ապրել, հարևաններ ենք։ Հիմա չեն ամուսնանում, հա, հիմա ձգձգում են։ Դժվար է աղջիկ գտնել, այսինքն։ Դե շատ գիտեմ։ Գյուղը մաղջիկ։ Կա աղջիկը, իրանք պիտելի գտնեն։ Ինչ վերաբերում է կաթին ու կաթնամթերքին, ապա տիկին Ռիտան ասաց, որ կաթը հանձնում են, որովհետև պանիրը, թթվասերը կամ կարաքը իրացնելը դժվար է, գյուղում վաճառել չեն կարող, իսկ գյուղից դուրս գալն էլ լրացուցիչ ծախսեր է պահանջում, բայց եթե դա հնարավոր լիներ, ապա ավելի ձեռնտու կլիներ, որ կաթնամթերքը վաճառեին, քան կաթը, որովհետև կաթի գինը շատ ցածր է։ Դե չէ, որ մշակես երևի պանիրն է ձեռնտու, բայց դե սա ոդո գյուղում է, կաթ տանում են, գալիս են տանում, հանձնում ենք, էլ սա գյուղն էլ հանձնում է։ Իսկ պանիրն արդեն պատրաստ է, ամուսինները առաջարկեցին նոր պատրաստված պանիրից անպայման համտեսել, քանի որ այդպես առողջարար է։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։